Նախիջևան, Հայաստանի պատմության ամենահայկական նահանգը, Արարատի մեծ ու փոքր մասիսներից տվերի տակ։ Այսօրվա Նախիջևանը, որ Ադրբեջանի մաս է կազմում, աշխարհագրորեն բաժանված է 3 մասի՝ Շարուր, Բուն Նախիջևան եւ Գողթան Գավառ։ 100 տարի առաջ, ինչպես Զանգեզուրն ու Արցախը, Նախիջևանը եւս վիճելի շրջան էր, նոր անկախ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ 1919 թվականի գարնանը դաշնակից բրիտանացիների օգնությամբ հայկական զինված ուժերը Նախիջևանը միացրեցին Հայաստանի Հանրապետությանը։ Մի քանի օր անց վարչապետ Ալեքսանդր Խատիսյանը գնացքով ուղևորվեց դեպի Ջուլֆա։ Նախիջևանը, սակայն, Հայաստանի Հանրապետության կազմում մնաց ընդամենը 2 ամիս, մինչև 1919-ի հուլիս։ 1919-ին Հայաստանը ի վիճակի չեղավ պահել Նախիջևանը։ Պատճառները տարբեր էին։ Առաջին հերթին հայության թիվը պակասել էր, իսկ ադրբեջանցիները այն ժամանակ թաթարներ մեծամասնություն էին կազմում։ Բացի այդ, օսմանյան թուրքերը ամեն կերպ օգնում էին թաթարներին։ 1921-ից, երբ ռուս բոլշևիկների եւ թուրք քեմալականների պայմանագրով Նախիջևանը միացվեց Ադրբեջանին, հայության թիվը ավելի պակասեց։ 1988-ին, երբ սկսվեց Արցախյան շարժումը, Նախիջևանում հայության թիվը մի քանի տոկոս էր միայն։ Վերջին 100-ամյակում հայերն ու ադրբեջանցիները ունեցել են ինչպես արյունալի, այնպես էլ համակեցության անցյալ։ Մինչև 88 թիվը, մինչև շարժումը, Սադարակի գյուղի բնակիչները եկել են երասխում աշխատել են, մոտ 250-300 հոգի մարդ աշխատել։ Նախիջևանից խաղող են բերել հանձնել երասխի գինու գործարանում։ Նախիջևանն էլ ապրել է, հիմնական ապրել է Արարատի շրջանում, որովհետև հիմնական առևտուրը լրիվ Արարատում են կատարել, Արարատի շրջանում են կատարել։ Այն ջերմոցային տնտեսությունները հիշում եք, որ 83-ին, որ արգելեցին Հայաստանում ջերմոցները, ամբողջ հայերը, մեր ժողովուրդը գնացին Սադարակում ջերմոցներ դրեցին։ Աշխատում էին, այդպես նորմալ հարաբերություններ էր։ Հարաբերությունները երբ սկսեցին վատանալ։ 88 թվականի մայիսին Սադարակում եղել եմ։ Գնացել է, որ ջերմոցն է, էլի, ջերմոցը հիվանդ էր, այն վաղ ես էլ ջերմոց ունեի, գնացի, որ բուժումներ անեի։ 90 թվից արդեն սկսա բան անելը, սրվելը։ Բայց գնացքի աշխատանքը, մինչև 91 թվի վերջը գնացքը աշխատելը։ Հայ-ադրբեջանական առաջին կռիվները հրետանու օգտագործմամբ սկսվեցին Երասխ-Սադարակ հատվածում։ Ընդհանուր առմամբ, սակայն, Արցախյան պատերազմի ողջ ընթացքում այստեղ եւ Նախիջևանի սահմանի ողջ երկայնքով համեմատաբար հանգիստ էր։ Ադրբեջանի զինվորը, դվոխադիշնիկ զինվորը, Վեդրոն վեկալած, եկելաստի ջուրա լսել տարը իր համար խմել է։ Որ թվին։ 93-ին։ 94-ին, այո, հա, պատերազմի ժամանակ։ Չէր վախենում ադրբեջանցի զինվորը։ Այ մարդ չէր վախենում էլի, վայ։ Չէ, լուրջ բան եմ ասում։ Դες բանը ձեզ թվում է, այդեն չի էլ ռուբը։ 90-ականների սկզբին Հեյդար Ալիևը Մոսկվայից վերադարձել էր տուն, Նախիջևան, իսկ կարճ ժամանակ անց դարձել ինքնավար հանրապետության առաջնորդը։ Ալիևը հակասություններ ուներ Ադրբեջանի նախագահ Աբուլֆազ Էլչիբեյի հետ, ով ծնունդով նույնպես նախիջևանցի էր։ Հայաստանի ղեկավարներն ու Ալիևը արեցին հնարավորը, որպեսզի Նախիջևանում ռազմաճակատ չբացվի։ Ստեղ բանակցությունն էլ է։ Անտեղի աղսակալները եկել են, ստեղի աղսակալների հետ հանդիպել են, այդպես բաներ են կազմակերպել։ Շահնազարյան Դավիթի հետ 95 թիվն է, թե 6 թիվն է։ Ստեղ Սամեսնի պոստն է էլի։ Մեր պայմանագրային տղերքն են էլի կայնած։ Այս Սամեսնի պոստը նշանակում է Էսյանը մեկ են, մի 30 մետրենյան թուրքերն էին։ Իրար հետ խոսում էիք անընդհատ։ Այ մարդ, հա իրար հետ հաց ուտել։
Տիգրանաշեն գյուղը մինչև 1990 թվականի սկիզբը բնակեցված էր ադրբեջանցիներով եւ կրում էր Քյարքի անունը։ Քյարքին վարչականորեն պատկանում էր Նախիջևանին։ 90-ի հունվարին գյուղը անցավ հայերին, ադրբեջանցիները հեռացան, իսկ նրանց տներում հաստատվեցին հայ փախստականներ Ադրբեջանից։ Փախստականների մի մասը սակայն հեռացավ Հայաստանից, իսկ նրանց տներում այսօր ապրում են Արարատի մարզի բնակիչները։ Գրիգորյանների ընտանիքը այստեղ է եկել Վեդիից։ Ջրի խնդիրը, մնացած հարցերը լրիվ լուծվում են։ Ունել պրոբլեմ չկա, մնում մենակ ջրի հարցը լուծի ու վերջ։ Մնացածը արդեն ոնց որ ասած գյուղացին իր հունով արդեն ոնց որ ընկնի իր հունի մեջ ու տենց ամեն հարցերն լուծի։ Մամ, միակ բաժակները համար ոչ մի ժամանցի տեղ չկա, երեխեն որ զբաղվի, ես եմ։ Բայց այս փոքր գյուղերում ոնց եք պատկերացնում ժամանցի տեղ, ասինքն։ Ասենք խաղահրապարակ լինի, գոնե երեխեն գնա քիչ զբաղվի կամ թեկուզ ինչ-որ բան սովորի։ Քանի երեխա ունեք։ 4։ Որտեղ են, երկուսը տեսաստեղ են, մյուսները որտեղ են։ Մյուսը բանակ։ Հիմա նորագնացել, մյուսն էլ քույրիկիս տանն է, փուճուրս։ Նորաբանակ գնացել ձեր տղան։ Հա, արդեն երևի մի ամսի 16-ին են տարել։ Ստե գրակում է հələ ջուր վրա չեն գրակել։ Բայց ընդ մեր հողերը դե է, մենք էլ վախում ենք գրակում հողերը։ Շատ մտնդամ է 400 մետրի տարբերություն կա։ Հայաստանի Հանրապետություն Նախիջևան մի քանի 100 կիլոմետրանոց սահմանը անցնում է դժվարամատչելի լեռներով ու լեռնաշղթաներով։ Այստեղով է հոսում Արփագետը եւ միանում Արաքսին։ Արենի գյուղի հատվածում մի քանի ամիս առաջ ադրբեջանական ռազմական դիրքերը առաջ են բերվել։ Թեև տեղաշարժը Նախիջևանի տարածքում է, սակայն գյուղացիները մտահոգված են։ Ափսոս չէ, մի արևա։ Ափսոս դե իրանք մեշուկներն էլ այս սարը տենում ես, այս սարը, այս սարը որ երևում է։ Այդ մեշուկներն էլ մի 100 հատ։ Սենց բելեն տորոսո բարձրացրին, արդեն ճամփա են հանել։ Այս պոստերը նոր են թուրքերը դրել, թե չէ։ Նոր մի 20-25 օր, համ թե մի ամիս է չլի, բայց մի ամիս եմ ասեմ։ Նոր են դել, հա, նոր են դել։ Տարածքում մոտավորապես քանի հոգի հողակտոր ունի որ։ Շատ։ Կարամ հաշվեմ դաժե։ Ովքեր են։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 23 24 25 26 28 մոտավորապես 30 40 մարդ է։ Ճամփագիրը չէ, դրանց վերևը մերն է, նստած են։ Դրանից վերևը արդեն 6 տեղ թույք են նստած։ Մերոնք ընկանցածը չէ, ընկանցածը է, այս սարն է։ Ստե ամենից։ Իրանք նստած են ստե նստած են։ Այսինքն իրաց դիրքերը լավացրել են։ Անպայման, հա։ Բայց այս մեր դիրքերը արդեն ավելի լավ, որ բանից զանգակատնից գալիս է։ Սովետաշենն է, ասեմ, դից գալիս է։ Մեր դիրքերը հասնում է ստե, լավն արդեն։ Խաչիկ գյուղը 3 կողմից շրջափակված է ադրբեջանական գյուղերով։
Այդ որ էս դեղին կացորին ացանա, չէ։ Հա։ Այդ մերն է մնացած իրանց։ Անվարիլը իրանց։ Այս կանաչները։ Մերը վարած է։ Իրանք չեն վարում։ Իրանք չեն վարում, իրանք անասուններ չեն բերում այդպես։ Ինչի։ Չեն գալի, չեն երևում։ Բայց մենք անասունի տանում ենք այդ յաները լապ սահմանի բերանն էլ տանում ենք։ Հա։ Գյուղացիները ոնց են ապրում։ Ջրի պրոբլեմ է։ Իսկ թուրքը պրոբլեմ չի։ Ադրբեջան, Նախիջևանը։ Նայ կրուգոն վալել ենք, ցանել ենք, նադի ես բաղնի մաքրեմ խոդից, ասա հա, մեկը չի խոսացնում։ Վաղ չկա, վաղ չունեք։ Վաղ չունեք, իրանք էլ չեն խոսացնում։ Դե նոր հնձը մեծեն գալիս էր, ստեղը էստենց իչն ես, դրանք ենք կլիր։ Բայց այդ ծառերից են չանցն ես հանգարց, հա։ Որ ծառերից։ Ես որ սե ճանավար գնում եմ։ Ինչ կա, ինչ ուր գնա պետքա գնամ, Ադրբեջան։ Ադրնանց կենաս Ադրբեջան, կփրնեն գտանի։ Բա մեր սահմանապահ չունենք մենք։ Տնաշենի տղա, հələ վեր ցույց տամ մեր սահմանապահը որ դիա։ Հինի սարի վրենա։ Ուղիղ եմ գնում։ Տեղի ադրբեջանցիները ոնց է շատ խելոք են։ Վախում են, Ումից են վախում։ Էստեղից են վախում, որ հանգարց կրաջեցին, չէ։ Մերունքը գիտես այդ նորաշենը պանը սա քարքանտ կանեն։ Հա։ Վախենում են, իրանց ավելի շատ վնաս կլի։ Իրանք ես մեր գյուղը շարքից լրիվ կհանեն, բայց իրանց գիտես ինչ կա։ Մեր դիրքերը բարձ, այն քարը տենում ես, այն մեր պոստը մինը հենը կդիա։ Այն քարի վրենա, մեկն էլ էս սարի վրենա։ Հա հենը, թեքվի։ Հա, թեքվի։ Աչ։ Շատ լավ է, նորմալ է։ Ադրբեջանցիները չեն նեղում, չեն կրակում։ Ոչ մի դեպքում, չէ։ Շատ հանգիստ մեր գործը անում ենք մենք։ Նախկինում էլ չեն նեղել։ Չէ կարելի ասել, խաչիկ չէ։ Իրանք էլ ստեղ արտեր ունեն, թե չէ։ Չէ, մի ժամանակ ունեին, բայց մի չկա։ Այն չեն մշակում։ Բնորոշ խամ հող են, արդեն չեն ցանում։ Չեն ցանում։ Ես մի ժամ դրանց հողերը սաղ, դրանց հետո անջրտի է, մերոնք սաղ ջրովի է։ Դեգում կարող է վախենում են չեն ցանում եսի։ Մի անգամ շատ շուտ, մի 10-15 տարի առաջ կրակել են, ստեղ տեղ կա արդեն որ սահմանը գզվել է, մեկ ցանելուց հետո դրանք ընկավ մի 2-3 հազար մետր դրանց սահմանը ընկավ, մտան որ քաղեցին, կրակեցին, դուրս եկամ էլ չկրակեցին, այդ նույն կողքի հողը քաղել եմ, այդ վաղ չեն կրակել, բայց մի քիչ անցնում ես կրակում էր։ Կուզեք հիմա էլ սահմանները բաց լինեն։ Խաղաղ լինի, նրանց հետո սահմանները բաց լինի, փակ լինի, արդեն որ սահմանները բաց լինի դժվար ալնելու արդեն շփումը։ Ինչի համար է դժվար լինելու։ Դե որովհետև մեկի աղբերն ա եղել, մեկի հերն ա եղել, մեկի հորողբերն ա եղել, մեկը մեկին արդեն թշնամի են եղել իրար հետ։ Մի շփումը արդեն դժվար կլինի, իրար հետ բարեկամանալը։ Այսօր ես աշխատում եմ նավդի բանակի, առաջնակցից ես առաջ եմ աշխատում։ Այսինքն դուք ավելի առաջ եք, քան բանակն ա կանգնում։ Նավդի զորքի իմ հետևին ա կայնած։ Ինձանից էյան էլ մարդ չկա, մենակ ես եմ։ Զորքի իմ հետևին ա, մի վախը կա այլի ամեն դեպքում։ Իրանց պոստն է տեսնետ իշքլան լավ երևում է, այն է, իրանց պոստն է։
Քանի լեռնանցքներ պատմության ընթացքում Նախիջևանը կապել են Զանգեզուրի հետ՝ Թուխմանուկի, Մարտիրոսի, Սիսիանի, Քաջարանի լեռնանցքներ։ Խորհրդային տարիներին Ադրբեջանը Բաքու-Երևան գնացքից բացի Նախիջևանի հետ կապվում էր Սիսիանով։ Բարի օր։ Մի բան հարցնեմ, էլի։ Ում կարամ հանդիպեմ մարդիկ, որոնք հիշեն, պատմեն, ոնց էին գնում ադրբեջանցիները գալի այս ճանապարհով։ Ում կա գերեն այս սպորտը որ գալիս է։ Այո։ Սպորտից մի քիչ վերել։ Մերսի։ Նույնը նորմալ հարաբերություններ, նես չի էլ է որ, բայց միշտ էլ աու սարսափի մեջ ենք էլի, դրած տարածքը մտնելուց։ Միշտ էլ մտածել ենք, որ մեր ոխերիմ թշնամիներն են, զգուշ պտիլ ենք։ Կամբան։ Սովետ միության ժամանակ էլ եք մտածում, որ ձեր ոխերիմ թշնամիներ։ 100%-ով, էդի 100%-ով։ Միշտ էլ տենց եղել է, հետմա։ Վերջի անգամ Նախիջևան երբ եք եղել։ Վերջի անգամ երևի 87 թվին։ 87 թվին եմ եղել։ Ընդից Բադամլի վերող ընկերուների տանում էր Բաքու, այդ Բադամլի ջուր բերող տղեն հրավիրել էր իրաց մոտ Վայխռի անտառը, վերջի անգամ այնտեղ եմ եղել, հետա։ Ինչ էիք անում անտառում։ Մի կտոր հաց են կերելի։ Իրանք հաց են սարքե, պատիվ են տվել, ճամփ են դրել։ Ամենը այդ մենք այդ Բադամլի ջուրից խմելու, նստել ու ընկերների հետ զրույց անելու այդքան բան։ Ընդհանուր առմամբ շփումները շատ էր Նախիջևանի թուրքերի հետ։ Այս գյուղերը համարյա միշտ շփում էին, բռնած մեծերից, դուս եկած երիտասարդներից, լրիվ շփում էին իրանց հետ էլի։ Հիշում եք, որ այս ճանապարհով Նախիջևանից Բաքու ավտոբուսներ էին գնում, թուրքերը գնում գալիս էին։ Այ ոնց էր այդ ժամանակ հարաբերությունները։ Դուք էլ թուրքերի նկատմամբ եք վատ տրամադրված ինչպես։ Չէ, մեր ազգը միշտ էլ հյուրասեր է, ոչ մի հատ վատ բան չի արել, ազատ։ Ընդունել ենք, որ միասին ենք ապրում։ Մի բանի տակ ենք ապրում, էլի մեր մոտ եղել է այդ բանը, բայց իրանք չէ։ Դες բան չի եղել, մերոնք ոչ մի վատ բան չեն արել։ Ու վերջում, արդեն որ շարժումն սկսել էր, վերջում արդեն չէին թողում էթալիելը։ Դուք երկար ժամանակ թուրքերի հետ միասին կերել եք, խմել եք, ապրել եք, որոշները քիրվայություն են արել։ Հավատում եք, որ մի օր կգա, որ Սիսիանի ու Նախիջևանի հայերն ու ադրբեջանցիները էլի կգան կգնան։ Ես մի քիչ դժվար է։ Այդ դժվար է։ Հիմա այս երկրում շատ դժվար է։ Իրավիճակը նենցա, որ Ալիևն ընդ չգիտես ինչ ա ուզում, մենք ստե մեզ մարուզում ենք խախանդալնի, շատ գիտեմ։ Բայց ընդհանուր առմամբ Հայաստանի ու Նախիջևանի սահմանը ավելի հանգիստ է, չէ։ Նախիջևանից այս մեր սահմանը միշտ էլ հանգիստ է էլի, հազվագյուտ կրակոցներ ալն, նես չի որ ասենք Արցախի նման է էլի։ Կամ Տավուշի նման տես չկա, ստե հանգիստ է, խախանդ է։ Թե մինչև երբ կպահպանվի այդ անդորը։ Ձեր ամենամոտ գյուղը Նախիջևանի Բիչանակ գյուղն է։ Հա, հենց առաջինը Բիչանակն է։ Վերջի անգամ երբ եք Բիչանակում եղել։ 87 թվին ես գնացել եմ ընդ Որսի, ինձի բռնել են թուրքերը։ Գնացել եմ վայրի խոս խփելու Որսորդեմ։ Թուրքերը բռնեցին, արդեն շարժումն սկսում էր։ Հետո մեր ստեղից ղեկավարությունն եկավ ինձ ազատեց։ Ու դրանից հետո փակվեց, վերջ։ Սկսեց շարժումը։ Միջև շարժումը սկսելը թուրքերի հետ ոնց եք, ադրբեջանցիների հետ։ Շատ լավ, եթե մենք ընտեղ ստեղից մենք ենք տանում, ընտեղից իրանք են բերում, առուծախս ենք անում։
առևտուր ենք անում։ Մենք գալիս էին ստեղից ալուր էին առնում հացի համար, բաներ։ Մենք էլ ընդեղից միրգ էին բերում, փոխանակում ենք անում, բայց նորմալ այլ է մեր վիճակը։ 70-ական թվերին արդեն այս միջև են Երասխի ճանապարհի բացելը, ստեղով գնում էին Նախճիվան, Նախճիվանից մտնում էին Երասխ։ Էդ էր մեր ճանապարհը, թե չէ այդպես ճանապարհ չունենք, այս վերջի տարիներն են կոմունիստները բացել։ Այն ճանապարհը։ Բայց դիվը չեմ կարող ասեմ։ Այսինքն այս շրջանի հայությունն էլ գնում էր Նախիջևան, Բիչանակով, հետո Արաքսիապով գնում էր Երասխով Երևան։ Անպայման։ Պատերազմի տարիներին Ղարաբաղյան սահմանում, բայց հիմնականում հանգիստ չէր այս սահմանում։ Ստե միշտ էլ այդպես բան չի ելը։ Այդ 88 թվին իշ կրակեցին, հետո ստեղից գնացինք մենք Ղարաբաղ։ Մեր նայումնիկ, մեր երկրապահ տղերքով հավաքվեցինք, գնացինք Ղարաբաղի համար կռիվ։ Բա այս սահմանը ձերով էր պահում։ Էլի մեր տղերք։ Հա, այսինքն շատ վտանգավոր չէր այս սահմանը այստեղ կռիվներ։ Չէ, զորք ունեինք։ Պոստերը նստած էին տղերքը, մենք էլ ստե կանոնավոր զորք ենք ունեցի։ Հետո որ Ղարաբաղը նեղան, այս զորքի կես տարանք Ղարաբաղ։ Գնացինք այնտեղ Քալբաջարի կռիվներին, Զանգելանի կռիվներին, Մարտակերտի կռիվներին մասնակցեցինք։ Կեսը վիրավորվավ, կեսը զոհվեց։ Տենց եկել ենք էլի։ Աշխարհի ամենահայտնի ադրբեջանցու Հեյդար Ալիևի անցյալը Սիսիանի լեռներում է։ Փաստաթղթերում գրված է, որ նա ծնվել է Նախիջևան քաղաքում, երբ ծնողները նոր էին տեղափոխվել Սիսիանից։ Ոնց եք։ Շնորհակալություն, նորմալ, լավ լինեք։ Թանահատ գյուղն է։ Միշտ հացով եկել եք, համեցեք։ Նախկինում Ջոմարտլույա կոչվել։ Այո։ Ճիշտ է, որ այս գյուղում է ծնվել Հեյդար Ալիևը։ Ճիշտ է։ Կարող եք ցույց տալ այն տունը, որտեղ ինքը ծնվել է։ Շատ հետաքրքիր է։ Չգիտեք, որ տանն է ծնվել ինքը։ Գիտեմ, ցույց եմ տվել։ Բայց վստահ եք ավերակներ է։ Այս տունն մատնանշել ինձ ադրբեջանցին։ Այս հատված, այս միսենյակեն էր, այս հատվածն է։ Երևի էդ էր հիմնական պատճառ, որ Բաքու Ջոմարտլու ավտոբուս էր աշխատում։ Դուք հիշում եք այդ ավտոբուսը։ Ես այդ ավտոբուսով երկու անգամ գնացել եմ Բաքու, եղբորս տունը։ 14 ժամ գնում էր։ Այդ ավտոբուսով հիմնականում ադրբեջանցիներ էին, չէ՞ գնում գալիս։ Դե այն ժամանակ Բաքու շատ հայեր կար։ Միշտ կապի մեջ էին։ Հայերել են գնում, բայց հիմնականում ադրբեջանցիներ էին։ Միջալից ասեմ, այս գյուղից Բաքու այնքան ուսանող կար, երևի ամբողջ ռայոնի ադրբեջանական գյուղերից չկար։ Հավատում եք, որ հայերն ու ադրբեջանցիները մի օր համատեղ կարող են ապրել, ինչպես Խորհրդային Միության 70 տարիներին պարտադրված էր թե ինչ էր, բայց համատեղ ապրում էին։ Դուք, որ էլի շփվել եք ադրբեջանցիների հետ, ապրել եք նրանց հետ, հավատում եք, որ կգա այդ օրը, թե չեք հավատում։ Այն ժամանակ, որ մենք ապրում ենք, ստեղ շփվում ենք իրանց հետ։ Ամեն ադրբեջանցու տնում պարտադիր մի քանի զենք կար։ Իրանք վախով էին ապրում։ Ոնց որ զգում էին օտար են ստե։ Մի օր պիտի իրաց ստեից հանեն։ Հայերն էլ են զենք պահում, բայց մեր Աշոտավան գյուղը 130 ընտանիք էր, կարող է 4-5 հոգի որսորդ սիրողական։ Այդ զենքը մենագոյությունն էր։ Բայց դե բոլոր ընտանիքները, խանչալները, մեկ էլ զենքերը, պարտադիր բոլոր ընտանիքները երեխերքի դաստիարակությունն էլ է այնպես, որ միշտ
պիտի պատրաստ լինեն, իրանք տենց են դաստիարակել։ Եթե համատեղ կարային ապրեն, ինչու են զենք տունը պահում։ Հայաստանի Հանրապետություն, Նախիջևան սահմանը հասնում է մինչև Արաքսի ափ, Փշալարեր, սահմանի ամենահարավային մասում հայկական Կարճևանն է։ Տեղից լուսաբացին կարող եք տեսնել փոքր մասիսը մեծի ֆոնին։ Այսինքն ամբողջ Նախճեվանի այդ հարթավայրը երևում է, բայց տեսանելի է այնքան, ինչքան անձն աչքը կարող է տեսնել։ Օրդուբաց շրջանը ստորին մաս է, նախադեռները ձորի մեջ են յուղերը չեն երևում, բայց հարթավայրային հատվածը Օրդուբաց շրջկենտրոնով եւ հարակից գյուղերով բոլորը տեսանելի են։ Կարճևանը եղել է Գողթն գավառի գյուղերից մեկը։ Ոնց է եղել, որ այս գյուղը ամեն դեպքում մնացել է Հայաստանի կազմում, այլ չեն թողել Նախիջևանի կազմում, որտեղ այս գյուղը Գողթն գավառի Նախիջևանի գյուղերից էր։ Հա, բայց դա շատ ավելի վաղ է եղել, քան կձևավորվեին Հայաստանի եւ Ադրբեջանի հանրապետությունները, քան 21 թվականի Նախճեվանը անվերապահորեն կհանձնային առանց փոխանցելու իրավունքի Ադրբեջանին, դա ավելի վաղ է եղել, ժամանակին անցել է Արևիկ գավառին, Գողթան գավառից, եւ այդպես մնացել, բայց ինք իր մշակույթով, իր բարբարով ավելի շատ ուրեմն կրում է Գողթան գավառի մշակույթը։ Ադրբեջանցիները միշտ են ցանկացել Նախիջևանի հետ ազատ կապ ունենալ մեղրու նեղ կիրճով, Արաքս գետի երկայնքով։ Արցախյան պատերազմի տարիներին 92-ին նրանք նոր ռազմական փորձ արեցին։ Հայկական ուժերի հակահարվածը նրանց սթափեցրեց ու նաև խուճապ պատճառեց։ Տեսանելի էր խուճապը։ Իրանց կողմ խուճապը, որովհետև բոլոր շարժվող տեխնիկական միջոցները բարձրած, անկողիներով, բաներով տենց երեսին դրած մարդիկ նստած այդ բեռնատար մեքենաները Արաքսի ափով իրանական կողմով անցնում գնում էին դեպի Բաքու։ Հենց մոտորապես մի շաբաթ այդ խուճապը տեսանելի էր մեզ համար, բայց դա մեծ դաս դարձավ եւ ըստ էության դրանից հետո որևէ լուրջ բախում Նախճեվանի թևի հետ տեղի չի ունեցել։ Պատերազմի տարիների հայ-ադրբեջանական շփումները մարդկային կյանքեր են փրկել։ Այդ պատերազմական տարիներին կար որոշակի մարդկային փոխհարաբերություններ։ Մի անգամ 91 թվականի օգոստոսին Քաջարյանի երկրապահ տղաները գնացել, սպանել էին 2 հովիվ, իմ ոստիկանապետ եղած ժամանակ, սպանել էին 2 հովիվ եւ Քաջարյանի կողմից, այսինքն Քաջարյանի կողմը ժամանակից է Ջուլֆայի շրջանին իրենց։ Եվ տարել էին հոտը մի 1200 գլուխ ոչխար։ Նրանք կանգնացրեցին Երևան կապան գնացին։ Եվ մոտորապես 250 հոգի ուղևորներին պատանդ պահեցին գնացքով։ Հետո բանակցների արդյունքում սկզբից տվեցին ծերերին, երեխաներին, կանանց, հետո մյուսներին տվեցին, բայց 14 հոգու պահեցին գերի, որևէ ձևով այլևս բանակցներով հնարավոր չէր այդ խնդիրը լուծել, որովհետև ասում են տվեք մեր հովիվներին, թեկուզ մեռած։ Մենք էլ մտավախություն ունենք մեռած հովիների տեղը, որ ասենք, այդ սպանել ու թաղել էին այդ հովիներին իրանց տարածքում։ Եթե ասենք, մեզ էլ դիակներ կտան։ Ամեն դեպքում մենք կարողացանք վերել պատանդ այդ շրջանի գյուղերից մեկից եւ այնքան հնչեղությունն էր այդ պատանդ վերելու տեսարանը, որ նրանք ստիպված էին այդ մի հոգուն փոխանակել 14 հոգու հետ։
Հայերը եւ ադրբեջանցիները վերջին 100-ամյակում 3 անգամ պատերազմել են, այդ թվում Նախիջևանի հատվածում։ Պատմության անցյալն ու ռազմատենչ ռետորաբանությունը խաղաղության համար տեղ չեն թողնում, եւ մարդիկ շարունակում են ապրել նոր պատերազմի ստվերի տակ։